Սոֆի, քեզ հարցնում եմ։ Ո՞վ է։ Չգիտեմ, ասում են ձեր կուրսիցը։ Բայց ո՞վ է մեր կուրսից, որ տանտեղն էլ գիտի։ Ես չգիտեմ։ Բարև։ Բարև։ Ես ո՞նց ես գտել մեր տանտը։ Դե այդքան էլ դժվար բան չէր։ Ներս։ Լավ ես։ Լավ։ Դուք։ Լավ ենք։ Դե համալսարանում արդեն դասերը վերջացել են։ Երեք վերջի օրն էր։ Մնաց փետրվարին, էլի։ Բարձա։ Կուրսից շատ մարդեր ուզում գար, ուղղակի որոշեցինք, որ մենակ ես կամ։ Ճիշտ ասած, լավ չեմ հասկանում, ինչի համար եք ուզում ամբողջ կուրսը գալ մեր տուն։ Դե ուզում էինք ասենք, որ փետրվարին քեզ սպասելու ենք։ Չնայած դեմքի արտահայտությունից, ոնց որ այդքան էլ չես ուզում գաս։ Չէ, գամ։ Պատճառ չունեմ չգալու։ Դե ավելի լավ, փաստորեն իզուր էինք այսքան անհանգստանում։ Այն ինչ որ եղավ փողերի հետ կապված, այդ ինձ համար աննշան բան էր։ Ես ստիպված եմ եղել ավելի վատ բաների միջով անցնեմ, ու աղջիկների կազմակերպած հիմարությունը չէր կարող մեծ ազդեցություն ունենալ իմ վրա։ Սովորելը լավ բան է, ես ուրախ եմ, որ հիմա սովորում եմ չնայած այսքան ուշացումով, բայց ինձ համար ամենակարևոր բանը չի հավատալ։ Ու գիտեմ, որ կուրսից շատերը մահուճապ վախենում են դուրս մնալուց, հեծ ոչ ես։ Գիտեմ, ես ես կարճ ժամանակահատվածում քեզ շատ լավ հասցրել եմ ճանաչեմ։ Ուրեմն պետք է հասկանայի, որ ինձ համար դասի գալ կամ չգալը մեծ բան չի փոխում։ Բայց կգաս։ Կգամ։ Դե լավ Սոֆի, ես գնամ։ Հա, Արշակը դասի չի գալու։ Իզուր։ Դե, չէ, կարծում եմ, որ յուրաքանչյուր իրեն հարգող տղա նման դեպքերից հետո համալսան նույնիսկ ոտք չէր դնում։ Ամեն դեպքում, եթե տեսնես, ասա, որ ես նեղացած չեմ։ Դե հա, կասեմ, կուրսի աղջիկներն էլ բոլորը։ Ամեն ինչ նորմալ է։ Դե շատ ավելի լավ։ Լավ, ես գնում։ Ուրախացա։ Ինչի՞։ Որ նորից դասի ես գնալու։ Հա, գնալու եմ։ Որոշել եմ Անգլիայի պարապմունքներն էլ վերականգնեմ։ Շատ լավ բան կանես։ Մտածում եմ, որ ամեն օրը մի նոր հնարավորություն է, նոր շանս։ Ու երբեք ուշ չի սկսելու համար։ Դու պետք է մինչև վերջ պնդես, որ ոչինչ չգիտես։ Ես հենց այդպես էլ անում եմ։ Արդեն 1000 անգամ հարցակնել են, էլ չեմ դիմանում։ Դիմացի, մի քիչ էլ դիմացի։ Ինձ մոտ փաստաբան էր եկել, ու ես գիտեմ, որ դու ես ուղարկել։ Հա, նա քեզ կօգնի։ Գիտես ինչ են ասում։ Ասում են, որ ես թիկնապաներին մտածված եմ տուն ուղարկել։ Լինա։ Բայց դա իրոք այդպես է։ Ես գիտեմ։ Ինձ Սարգիսն ասաց, որ քո կյանքին վտանգ է սպառնում։ Գիտեմ, Լինա, ես ամեն ինչ գիտեմ, ուղղակի խնդրում հանգստացիր։ Այսօր քնիչ ինձանի ստորագրություն վերցրեց, որ ես երկրից չեմ բացակայելու։ Դա սովորական բան է, անհանգստանալու կարիք չկա։ Ասաց, որ կեղծ ցուցմունք տալու համար ինձ մեղադրանք առաջադրվի։ Լինա, դու չափից ավելի ուզված ու վախեցած ես։ Ռո, բայց եթե այդպես այն չէ, ես չեմ կարող ճիշտ ցուցմունք տալ, ճիշտն ասել։ Որովհետև այդպես է պետք։
Ես վախենում եմ։ Դու ոչինչ չես արել։ Արել եմ։ Չես արել։ Արել եմ։ Ես եմ մեղավոր։ Լավ, վերջ, վերջ, խնդրում եմ, վերջացրեմ, հա։ Մանեն էր զանգել։ Ինչ էր ասում։ Ասաց, որ տանը խնդիրներ կան, ինքը մի քիչ ուշ մեր տուն կգա։ Դու կարող ասում ես, որ ես չնեղվեմ։ Չէ, Արմո, կգա կհարցնես, ոչ եմ խախտում։ Մի հատ կզանգես, ես իր հետ խոսեմ։ Պետք չի զանգել։ Եթե տանը խնդիրներ կան, պետք չի հիմա զանգել։ Բայց ես սկսում եմ արդեն անհանգստանալ։ Արմո, դե կգա կպատմի, էլի ինչ ա եղել։ Լավ, բայց հաստատ կգա, չէ՞։ Ստորագրի։ Ես ինչ արիտա։ Տան թղթերն ասոնա ջան։ Ինչի ստորագրեմ։ Ստորագրի, որովհետև դու ես տանը գրանցված ես ու քո ստորագրությունը կարևոր է։ Արզա։ Ես թաղամասի տները քանդելու են Սոնա ջան ու մեզ էլ կարողան նոր բնակարան տան։ Դու պետք է ստորագրես, որովհետև այստեղ գրանցված ես։ Բայց ես քո տունն ա։ Հա, իմ տունն ա, ես ու չեմ ասում իմ տունը չի։ Բայց դու այստեղ գրանցված ես, մոռացել ես, ես քեզ գրանցել եմ, որ դու անձնագիր ստանայիր։ Հիմա էլ կրակն եմ ընկել։ Մի գործա պետք լինում, պիտի դու գաս, որ ստորագրություն տաս, մի գործա լինում, քո նամակները էստեղ ա գալիս։ Դա մարը պիտի ստորագրես։ Ես կան բան։ Դե ես գնացի։ Սոնա, սուրճ կխմես։ Չէ։ Դե այսօր ես սուրճ չեմ խմել ամբողջ օրը։ Ասում եմ միասին սուրճ խմենք, եթե չես տապում։ Լավ։ Հեսա։ Ինչ եղավ։ Ռիտա։ Լավ եմ, լավ եմ, Սոնա ջան, գլուխս պտտվեց։ Արի նստի, ես կեփեմ սուրճը։ Գնա։ Չէ։ Չէ, չէ, ես կեփեմ։ Ու հիվան չեմ, Սոնա ջան։ Իմ տան մեջ դու սուրճ եփես։ Լավ եմ։ Ես հիմա կպատրաստեմ, բերեմ։ Արդեն պատրաստ ես։ Գալիս է։ Ես չեմ ուզում, որ գնամ։ Էլի կգաս։ Պապան ասաց, որ տոնածառ են դնելու։ Հա, շատ սիրուն տոնածառ են դնելու։ Դե որ դնեք, ես կգամ, որ տեսնեմ։ Անպայման կգաս։ Ես տոնածառը առանց քեզ չեմ զարդարի, տղես, կսպասեմ քեզ։ Հա։ Լավ, Բալիս, դու նոր տարուն էլ կգաս մեր տուն։ Գամ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, որ այսքան էլ մնացիր։ Քեզ լավ նայ։
Ալիս կարող ա քնես։ Չէ, չգիտեմ ուրա, չեմ ուզում։ Լավ ես։ Չգիտեմ, երևի լավ եմ, նորմալ էլ է։ Երկար ժամանակ ա պետք ես, որ լավ զգաս քեզ։ Ես չեմ պատրաստվում երկար պարկել։ Ընդհանրապես ինձ դայակություն անել պետք չի։ Ես կարամ մենակ էլ մնամ։ Այս ճիշտ եմ ասում։ Ես կարամ մենակ մնամ, դու գնացեք ձեր գործերով։ Մանեն կգա։ Էդ ի՞նչ կապ ունի ասացի հետ։ Ունի։ Որ չունենար, այս վիճակում չէիր լինի։ Գնա, ուզում եմ մենակ մնամ ես։ Վաղնորից հանդիպում ունեմ քննիչի հետ։ Քեզ հանգիստ կպահես։ Ես հիմա ավելի հանգիստ եմ։ Շատ ավելի լավ։ Եթե պետք լինեմ, զանգի վարի։ Ճիշտ։ Մեքենայով ես։ Ես հիմա մարկին կասեմ, քեզ տուն կտանեմ։ Դերը։ Մարկ, լինեին տուն տարարի, տեղ են գնալ։ Արդեն տուն ենք եկել։ Արմոյին խափել ասել եմ, որ խնդիրներ ունես, մի անգամից մեր տուն կգաս։ Չես խափել։ Այսինքն։ Այսինքն իրոք խնդիրներ կան ու այն էլ ինչ խնդիրներ։ Հո բան չի եղել, Մանե։ Հետո կխոսենք։ Լավ, բայց խնդրում եմ էլի, հարմարացրու արի, թող Արմոն քեզ տեսնի։ Կգամ հենց որ կարողանամ։ Լավ։ Լավ։ Տանեմ, քեզ տեսանք։ Ես էլ եմ տուն գնում։ Նստեք տանեմ։ Չէ, մենք կքայլենք։ Նստի, մամ։ Մի քանի քայլ է մնացել, արի քայլենք։ Ոչինչ, նստի պապայի ասեի մեջ։ Արման։ Արի նստի, ոչինչ, թող երեխեն չնեղվի, նստի տանեմ։ Ինչ ես ամեստեղ, եկել եմ հրաժեշտ տալու քեզ։ Այսինքն հրաժեշտ տալու են մարդում, որ էլ կյանքում չես տենալու, եկել ես հաջողություն ասես, այդ հրաժեշտ չի։ Մարդի չկան կարող խղճուկ լինել։ Իդես ես իմ կյանքում շատ եմ տեսել տարբեր մարդկանց ու կարծում էի, որ էլ զարմանալու տեղ չունեմ, բայց քեզ նման չղճի։ Ես թվում այս ամեն ինչ պետք է թողնեմ ու փախչեմ այստեղից։ Գնացել Խանզադյան ընտանիքի մոտ կյանքդ ես պատմել, որ ինչ։ Որ իմանան, թե ով ես դու։ Ու շատ լավ գիտես, որ ինձ հետ նրանց համար շատ ավելի ապահովել, քան իրենց որ։ Իսկ դու նրանց հարցրել ես։ Ինձ արդեն դա պետք էլ չի։
որովհետև չեմ պատրաստում ողջ կյանքս ուրիշի անվան տակ ապրել։ Դա ինձ հեչ պետք չի։ Շատ ճիշտ ես։ Քեզ էլ պետք չի գալու։ Հիմա դու ուղղակի կարող ես ասել, թե քարիտ վրա ինչ գրենք։ Էդ ես կընդունեմ որպես քո վերջի ցանկություն ու կկատարեմ։ Թե հիմա ասա քարիտ վրա ինչ գրենք։ Դուրս գորի էստեղից։ Դուրս։ Տեղը չարժվես։ Դու ես սենյակից դուրս չես գալու։ Խելքը դրծիր, նորից եմ ասում։ Դու ես սենյակից դուրս չես գալու։ Քեզ դուրս են բերելու որպես ինքնասպանություն գործած Խանզադյանի։ Դե քրակի ում ես սպասում։ Չէ։ Մտքափոխվեցի, գիտես։ Կրկեսում չես։ Եթե ինքան տղամարդկություն ես ունեցել, որ եկել ասել ես այստեղ, ուրեմն կրակիր։ Չէ։ Ինձ ձեռ չի տալիս, որ դու ես սենյակում մեռնես։ Այդ շատ բանա բացելու։ Հետո այն մարդիկը, որ պետքա լացեին Ռոբերտ Խանզադյանի դիակի վրա, արդեն գիտեմ, որ Խանզադյանը գոյություն չունի։ Ու այդ նույն մարդիկ կյանքում թույլ չեն տա, որ իրենց հոր անվան տակ ինչ-որ մեկին թաղենք։ Ու ինչ։ Ու այն, որ հիմա այստեղից դուրս են գալիս։ Լուրջ։ Հա։ Ես քեզ տանելու եմ մի այնպիսի տեղ, որ ոչ մեկ չկարողանա քեզ գտնել, որովհետև ոչ դու բարեկամ ունես, ոչ էլ ճանաչող։ Ես ես սենյակից ոչ մի տեղ էլ դուրս չեմ գա։ Գրակիր, եթե ուզում ես։ Դուրս արի սենյակից։ Ոչ։ Դու ընտրություն չունես։ Ունեմ։ Հավատա, որ չունես։ Կարող ես մինչև առավոտ զենքը ձեռքիդ կանգնած մնալ։ Ես այստեղից ոչ մի քայլ էլ չեմ արել։ Քեզ թվում ա, որ ես այդքան հիմար եմ, հա՞։ Չէ, ինձ չի թվում։ Ես համոզված եմ։ Նորից եմ ասում, դուրս արի սենյակից, թե չէ շատ վատ բան ա լինելու։ Իսկ ինչ պիտի լինի։ Ինչ պետք ա լինի։ Հա, ես որ գալիս էի քո մոտ էստեղ, իմ տղաները գնացին են տան մոտ, որտեղ որ աղջիկը դա ապրում։ Եթե դու աղջկաս մատով կգնես, ես քեզ այն աշխարհում էլ կգտնեմ։ Դե հիմա հանգիստ քայլերով դուրս են գալիս սենյակից։ Դուրս։ Վերջ հասանք։ Ես վախնել եմ գալու ձեր տուն։ Բալես, վաղը չէ, բայց նոր տարուն խոստացել եմ։ Վախնել։ Տղես, բա մաման, մաման կկարոտի է քեզ։ Ինքն էլ կգա։ Արման ջան, դու չես ուզում, որ մաման գա։ Չէ, իհարկե ուզում եմ, շատ եմ ուզում, Արման ջան։ Ես էլ եմ ուզում, որ ես ու մաման էլի ձեր հետ ապրենք։ Արման, ժամանակ չէի ուզում, որովհետև քեզ չէի սիրում, իսկ հիմա շատ եմ սիրում։ Գնացինք, Արման։ Նոր տարուն, եթե դեմ չես, դու էլ կարող ես գալ։ Կմտածեմ։ Մենք մենակ ենք լինելու։ Այդ ոչ մի բան չի նշանակի, դու ուղղակի արի։ Լավ։ Բա ինչ ես անելու։ Դեռ չգիտեմ։ Աշխատանք ես փնտրում։ Չէ, հիմա չեմ փնտրում, նոր տարուց հետո կփնտրեմ։ Մտածում ես նորից։ Չէ, Լևոն, ես այն հին տեղը չեմ գնալու աշխատելու։ Չէ, Սոնա, ես վատ մտքով չասացի։ Ես հասկանում եմ, ուղղակի ես ուրիշ աշխատանք եմ ուզում։ Ուզում եմ բարի դպրոց ընդունվեմ, հուսով եմ կստացվի։ Ամեն ինչ լավ կլինի։ Շնորհակալ եմ։ Ամենայն դեպս մտածի նոր տարվա մասին։ Thank you.
Ինչ ես անում ստեղ? Ինչ որ դու, սպասում եմ։ Վերևում, ա? Հա, ինչ ա ուզում։ Էջ, իրենք իրանց գործերով։ Մեր ինչին ա պետք խառնվենք, ճիշտ չեմ ասում։ Չէ, ճիշտ չես ասում։ Էդ ինչ ես տենց ասում, որ լավ եմ անում։ Ու քիչ խոսա։ Համանը։ Մարկ, որտեղ ես? Ինչ ա եղել, մանը։ Որտեղ ես ու ով կա կողքիդ։ Ես մենակ եմ, ինչ ա եղել։ Ինձ մի խափի։ Արմոյի հետ կապված խնդիր կա։ Արմոյին։ Չէ, Արմոյին չի եղել, Ռոբերտ Խանզադյանին ա եղել։ Այսինքն Մարկ, էդ ճիշտ ա։ Ով այդ մարդը, որ Ռոբերտ Խանզադյան ա ձևանում, ոնց կարա մարդ այդքան նման լինի մեկին։ Ինչի՞ չես խոսում։ Փորձում եմ հասկանալ, ինչ ես ասում։ Դու շատ լավ հասկանում ես, ես ինչ եմ խոսում։ Ուզում ես տեղը տասա կամ խոսակ։ Չէ, պետք չի, որ դու գաս։ Այդ մարդը իմ պապան մահացել ա։ Ալո։ Ալո։ Արդեն գիտեն։ Մարկ, Մարկ, տեկանի։ Առաջ եմ ձե։ Սրանով ինչի ես ուզում հասնել։ Ձենը կտրի ու դուրս արի ստեղից։ Արկ, ձենքը իջացրու։ Շտապոգնություն կանչեք, շուտ! Մարկ! Շտապոգնություն! Մարկ! Որտեղ էիր? Իմ գործերով էի։ Բարձա։ Հունվարի 10-ին գնում եմ։ Փաստորեն զինվոր ես դառնում։ Փաստորեն, բայց ինձ ավելի շատ սահմանապահ բառն ա դուր գալիս։ Լավ, ոնց ասես։ Բայց Ռաֆայելը չի եկել։ Չէ, չկա դեռ։ Ես չեկավ։ Ձեր խոսակցությունից արդեն 2 ժամ անցավ։ Գիտեմ։ Ես որ խոսեցի, ասաց հենց հիմա գալիս եմ։ Դու ճիշտ էիր, մամ, իսկապես տունը դատարկվեց։
Ես էլ հետ էի մտածում։ Բայց Սոնա ճիշտ չարեց։ Չէ, մամ, մենք էլ ենք մեղավոր, պետք չի Սոնային մեղադրել։ Բայց կարծես թե ամեն ինչ հարթվում էր, ամեն ինչ խաղաղվում էր, ամեն ինչ կարգին կլիներ։ Հա, գիտեմ, մամ, գիտեմ, բայց հիմա պետք չի մտածել այդ մասին, ինչ եղել է, եղել է, էլ հետ չես բերի, պետք չի այդ մասին մտածել։ Ես հիմա միայն մտածում եմ Արմանին մեծացնելու մասին, ուզում եմ, որ ինքը իմ ու Սոնայի միջև թշնամություն չտեսնի։ Չէ, Լևոն ջան, դու մենակ Արմանի մասին չես մտածում, դու Սոնայի մասին էլ ես մտածում։ Հա, մամ, չեմ ժխտի ու չեմ էլ խաբի, դու ճիշտ ես ասում։ Սոնան ինձ համար նույնքան հարազատ է, որքան Արման, ու նույնքան կարևոր։ Բայց հավատա, ես կարող էի գնալ, երդվում եմ, դուք կարող էիք առանձին ապրել, ու ամեն ինչ կարող է շատ ավելի լավ լինել։ Գիտեմ, մամ, բայց հավատա, հիմա դա չի խնդիրը։ Ես Սոնային տվեցի են, ինչ որ ինքը ամենաշատն էր ուզում, ազատություն։ Ես այն ժամանակ չէի հասկանում, որ մարդուն չի կարելի զրկել ազատությունից։ Սոնան ինձ ասում էր, դու ինձ վերաբերում ես տիկնիկի նման, ասում էր, չի կարելի խոսել, չի կարելի ինքնուրույն արտահայտվել, մի տեղից մի տեղ չի կարելի ինքնուրույն շարժվել։ Ինքը ճիշտ էր ասում, ես դա չէի հասկանում, մարդուն չի կարելի զրկել ազատությունից։ Ու հիմա ինքը ազատ է, հիմա ինչ կուզի կանի, ու ես իրավունք չունեմ նրան ինչ-որ մի բան ասելու։ Ինքն է որոշում իր կյանքը, ինքն է որոշում ինչպես արտահայտվի։ Լևոն ջան, մի մտածի, ամեն ինչ լավ կլինի։ Ցավում եմ, ոչինչ հնարավոր չէր անել, արդեն մահացած էր, միայն սիրտն էր աշխատում։
ձեզ վատ եք զգում։ Չէ։ Դեկեն, միրսի մասին ոչինչ ասացիք։ Դեռ չեմ կարող հստակ ասել կապրի թե չէ։ Իսկ երբ կարող եք ասել։ Ինձ համար շատ կարևոր է։ Կներեք, բայց ես իրոք չեմ կարող իմանալ։ Եթե հանկարծ ապրի, կես մարդ կլինի, ամենայն հավանականությամբ երբեք չի քայլի։ Մենք ամեն ինչ արել ենք, հիմա հույսը Աստծո վրա է։ Ես չգիտեմ, դրա համար ավելի լավ է սատ գիտե, ապրի։ Կներեք, չեմ հասկանում ինչի չեկով։ Դե Սոֆի ջան, երևի գործեր ունի։ Հա, բայց ասես ցերեկը կգամ։ Հիմա էլ զանգեր չի պատասխանում։ Մարկն էլ չի պատասխանում։ Արեխեք ջան, մի քիչ համբերեք, եթե ասել են կգան, ուրեմն կգան։ Մի հատ էլ զանգեմ։ Մի զանգի, մի խանգարի մարդուն։ Արդեն սկսեցի անհանգստանալ։ Չեկավ։ Կարող է չկա։ Ուրեմն նորությունը ճիշտ էր։ Ինչ գիտես։ Որովհետև չեկավ, Եվա։ Որովհետև զանգեցի Մարկին, անջատեց ու հետ չզանգեց։ Ու հնարավոր է, որ էլ երբեք չտեսնենք դրան։ Մեզ մենակ թողեք։ Եվա, ման է։ Չեմ, թող մնան։ Ես ուզում եմ, որ մենք առանձին խոսենք։ Ինչի՞։ Մենք էլ ենք ուզում իմանանք, մեզ էլ են խաբել, մամա, մենք էլ իրավունքներ ունենք։ Սխալ եմ ասում։ Արի գնանք։ Չեմ, լավ կլինի, որ բոլորդ էլ մնաք։ Նստեք։ Հավատացեք, ինձ համար իմը խոսելը շատ դժվար է։ Ես չեմ փորձել արդարանալ, որովհետև չեմ սիրում, որովհետև միշտ վերջում ամեն մեկը մնում է իր կարծիքին։ Սովորաբար ինչ-որ բան ասելուց կամ պատմելուց ես ուղղակի ինֆորմացիա եմ տալիս, մնացածը թողնելով լսողի հայեցողությանը։ Շատ անգամ եմ ես զարմացել քո փոփոխությունների վրա, բայց այ հիմա, երբ ուշադիր նայում եմ, տեսնում եմ, որ դու լրիվ ուրիշ մարդ ես։
Փաստորեն այսքան ժամանակ։ Իսկ ով ես դու։ Ընդհանրապես ի՞նչ ա կատարվում, ի՞նչ ես եկել մեր տուն։ Դու ո՞վ ես, ի՞նչ ես արել։ Մի րոպե լռեք։ Ռոբերտը չկա։ Այսինքն դու սպանել ես նրան ու Ինչո՞ւ չի դրկոսել։ Սպանել ես։ Հայրս չկա։ Հորը սպանել ես ու հանգիստ խղճով եկել մտել ես այս տուն, հա՞։ Ես հենց հիմա ոստիկանություն եմ զանգում, հենց հիմա։ Դու դա կարող ես։ Անկեղծ ասած, ես ուրիշ բան չի սպասում։ Մեծ խնդրում եմ, մինչև վերջ լսեք ինձ, հետո արեք ինչ ուզում եք։ Ասա լսում ենք։ Ինձ փորձել են սպանել, և դա արել է ձեր հայրը, Ռոբերտ Խանզադյանը։ Որովհետև ես շատ նման եմ իրեն։ Այդ նմանության պատճառով ինքը փորձել է ինձ սպանել, որպեսզի մարդիկ կարծեն, թե ինքն է մահացել։ Ինչի՞։ Որովհետև ահռելի պարտքերի տակ էր։ Պարտքերը կուտակել ու չէր կարողանում դրանց տակից դուրս գալ։ Բայց մենք եկանք հիվանդանոց, չէ՞։ Ես սկզբում իրոք ոչ մի բան չէի հիշում, բայց հիշելուց հետո ոչինչ չասացի, որովհետև դրա համար պատճառներ ունեի։ Ի՞նչ պատճառներ։ Խափում ա, չեք զգում, խափում ա։ Մանե, իմ ամեն մի բառը բացատրություն ունի, լիավապացույցներ։ Նախ են մարդը, որ այսօր եկել էր այստեղ ձեզ ճշմարտությունն ասելու, հենց այդ մարդն էր, որ գողացել էր Մանեին։ Ո՞նց, այդ մարդը եկել էր մեր տուն, բայց ես ոչինչ չգիտեի։ Իսկ որտեղից պիտի իմանայինք։ Այդ մարդը, Սարգիսը, եկել էր ինձ մոտ հիվանդանոց։ Նա չէր հավատում, ես կորցրել եմ հիշողությունս, և պահանջում էր ինձնից, որ ես վերադարձնեմ պարտքերս։ Հակառակ դեպքում նա խոստացավ վնասել աղջիկներին։ Ես այլ ընտրություն չունեի։ Դա առաջին պատճառն էր, որ ես ձեզ ոչինչ չասացի։ Յա, մեր մասին էիր մտածում, բա ո՞ր էր այդ ժամանակ մեր պապան։ Ամերիկայում, հարմար առիթի էր սպասում, որ գա։ Ես չեմ հավատում։ Եվա, հիշում ես, որ քեզ բռնացել էին։ Ես չէի կարող թողնել, որ ձեզ վնասեն։ Ես ակամա հայտնվել եմ մի պատմության մեջ, որ անգամ խոսկոտար մարդկանց մասին էր, ես չէի կարող թույլ տալ, որ երկու անմեղ աղջիկներ վնասվեն մեն այն պատճառով, որ այդպիսի հայր են ունեցել։ Իսկ քեզ ո՞վ ա թույլ տվել կարծիք հայտնել։ Լավ, դու հիմա չես ասելու, որտեղ ա մեր պապան։ Ուրեմն դու սպանել ես նրան ու հիմա եկել ասում ես, որ նա է փորձել քեզ սպանի։ Չէ, իսկական ժամանակն է ոստիկանություն զանգելու։ Կարող ես զանգել, բայց ես դեռ չեմ վերջացրել իմ պատմությունը։